Հրավիրում եմ ձեզ ձեր աստվածաշնչները բանալ Մատթեոսի ավետարան, առաջին գլուխ, պիտի կարդամ 18-րդ համարից մինչև 25-րդ համարը։ Ավետարան ըստ Մատթեոս, առաջին գլուխ, 18-րդ համարից մինչև գլխի վերջավորությունը։ Եվ սա Տիրոջ պատվական խոսքն է, որ կարդում ենք մեր սրտերին եւ մեր հոգիներին սնունդ առնելու համար։ Եվ Հիսուսի Քրիստոսի ծնունդը այսպես էր։ Այսինքն նրա մայրը Մարիամը նշանված դնելով Հովսեփին, դեռ մինչև նրանց իրար մոտ գալը, Սուրբ Հոգիից հղացած գտնվեցավ։ Եվ նրա մարտը Հովսեփը արդար լինելով եւ նրան խայտարակ ճուզելով, խորեց ծածուկ արձակել նրան։ Եվ մինչդեռ նա մտածում էր այս, ահա Տիրոջ հրեշտակը երազում երևեցավ նրան եւ ասեց. Հովսեփ, Դավթի որդի, մի վախենալ քեզ մոտ առնել քո կին Մարիամին, որովհետեւ նրանում ծնվածը Սուրբ Հոգիիցն է։ Եվ նա որդի կծնի, եւ նրա անունը Հիսուս տնես, որովհետեւ նա իր ժողովրդին կփրկե իրենց մեղքերիցը։ Այս ամենը եղավ, որ կատարվի Մարգարեի ձեռովը Տերիցն ասվածը, որ ասում է. Ահա կույսը կհղանա եւ որդի կծնի եւ նրա անունը Էմանուել կկանչեն, որ թարգմանվում է Աստված մեզ հետ։ Եվ Հովսեփը քնիցը զարթնելով այնպես արավ, ինչպես Տիրոջ հրեշտակը հրամայեց իրեն։ Եվ առավ իր կնիկն իր մոտ եւ չգիտեր նրան, մինչեւ որ նա իր անդրանիկ որդին ծնեց եւ նրա անունը կոչեց Հիսուս։ Փառք ենք տալիս քեզ Տեր խոսքիդ համար եւ հիմա կանգնած ենք քո խոսքի ճշմարտության ներքև։ Աղաչում ենք Սուրբ Հոգի Տեր, որ բանաս մեր մտքերը, լուսաբանես մեր հոգիները եւ լուսավորես խոսքիդ լույսը մեր սրտերում եւ քո հրաշալի գործը կատարես մեր կյանքերի մեջ, որպեսզի մենք ընկալենք քո խոսքի ճշմարտությունը եւ ապրենք իբարս քեզ Տերոջ անունով ենք խնդրում։ Ամեն։ Այսօր Տիրոջ շնորհքով կարդացված այս հատվածի հիման վրա մեր ուշադրությունը պիտի կենտրոնացնենք խոսելով Տեր Հիսուս Քրիստոսի ծննդյան շուրջ տեղի ունեցած մի քանի եղելությունների մասին։ Այս իրողությունները պիտի ներկայացնեմ 3 բաժիններով եւ առաջին բաժնում պիտի խոսեմ Մարիամի եւ Հովսեփի նշանված լինելու մասին։ Երկրորդ բաժնում պիտի խոսեմ Մարիամի հղության եւ Հովսեփի երազի մասին։ Եվ երրորդ կետում ու վերջին կետում պիտի խոսեմ Հիսուսի անվանակոչության մասին, նրա անունը դնելու մասին։ Եվ թե ինչու է երկու անուններով կոչվում նա, Հիսուս եւ Էմանուել։ Եվ ինչ նշանակություն ունեին այս անունները։ Այս անելով աղոթքս այն է, որ այս ընթացքում Սուրբ Հոգի Աստված բանա մեր մտքերը, լուսավորի մեր գիտակցությունը եւ լուսաբանի իր խոսքի մեջ զետեղված ճշմարտությունը մեր սրտերի եւ հոգիների մեջ։ Եվ երբ որ լսում ենք Աստծո խոսքը, աղոթում եմ, որ Աստծո Հոգին զորացնի մեզ, որպեսզի մենք մեր լսած ճշմարտությունները մեր առօրյա կյանքի մեջ իգործ դնելով ապրենք օրհնաբեր կյանքեր եւ փառավորենք մեր Հայրը, որ երկնքում է։ Ուրեմն առաջին կետում տեսնում ենք Հովսեփի եւ Մարիամի նշանված լինելը։ Նայեցեք 18-րդ համարից կարդում ենք. Եվ Հիսուս Քրիստոսի ծնունդն այսպես էր, այսինքն նրա մայրը Մարիամը նշանված լինելով Հովսեփին, դեռ մինչև նրանց իրար մոտ գալը Սուրբ Հոգուց հղացված գտնվեցավ։ Ինչպես տեսնում ենք, հայերեն թարգմանության մեջ կարդում ենք եւ Հիսուս Քրիստոսի ծնունդն այսպես էր։ Այս թարգմանությունը ընթերցողին չի տալիս այն նրբությունը, որոնց վրա Մատթեոսը խիստ մեծ շեշտ է ուզում դնել։ Անգլերեն թարգմանությունը շատ ավելի հստակ է եւ ցցուն։ Կարդում ենք. Now, այսինքն արդ կամ այժմ
Հիսուս Քրիստոսի ծնունդն այսպես տեղի ունեցավ, որ երբ նրա Մարիամ մայրը նշանված լինելով Հովսեփին, նախքան նրանց իրարու մոտ գալը, նա Սուրբ Հոգուց հղացված գտնվեցավ։ Շատ ավելի հստակ է։ Մատթեոսը բացատրում է, այնինչ, որ արդեն ցուցադրել էր սրանից առաջ Հիսուսի ծննդագրքի մասին, տալով նրա անվանացանկը։ Այն Դավթյան եւ Աբրահամյան ազգաբանության անունների շարքը։ Անվանացանկը ցուցադրում էր Հիսուսի թագավոր լինելու օրինականությունը, Դավթի որդի լինելը։ Իսկ այս հիմակվա պատմականը, թե ինչպես եղավ, ինչ իրողություններ տեղի ունեցան, այս պատմականը ցուցադրում է, թե ինչպիսի պարագաների եւ իրական պատմության եղելությունների միջոցով Աստված իր համակատարությամբ այնպես կարգեց, որ ծնվեր Հիսուսը, Դավթի որդին, Քրիստոսը։ Այս պատմականը Հիսուսին ներկայացնում է որպես իրական մարդկային պատմության մեջ եւ իսկական մարդկային ժամանակաընթացում ծնվող մի անհատի։ Երբ կարդում ենք այժմ, now, ուրեմն կարող ենք հետևցնել, որ սա երևակայական եւ դյուցազներկական մի դիպված չի, Հիսուսը մի երևակայական կամ դյուցազներկության հերոս չի, այլ իրական անհատ էր։ Ժամանակի ընթացքում իրական մորից ծնված մի անհատ։ Նա ցույց է տալիս, թե Տեր Հիսուսը մի ճշմարիտ, կատարյալ եւ իրական մարդկային բնություն ունեցող անհատ էր։ Նա թեպետ նույն պահին իր անձի մեջ ուներ իրական, ճշմարիտ եւ կատարյալ աստվածային բնություն, սակայն նրա մարդկային բնույթը լրիվ լինելով, ամբողջական մարդկային լինելով, իրապես մարդու բնույթ էր, առանց մեղքի։ Նրա անձի մեջ գտնվող երկու բնությունները, աստվածային եւ մարդկային, միատեղ էին, նույն անձի մեջ էին։ Սակայն այս երկու բնությունները յուրահատուկ էին, զատորոշ էին եւ անխառն էին, բայց իրարու հետ հաղորդակցության մեջ էին։ Նաեւ 18-րդ համարի մեջ կարդում ենք, թե այս ժամանակաշրջանին Հովսեփը եւ Մարիամը իրարու հետ նշանված էին։ Այս օրերիս 21-րդ դարի մեջ եղող նշանտրուկները շատ տարբեր են այն օրերին տեղի ունեցած նշանտրուկներից։ Այն օրերին նշանտրուկը շատ ավելի ամուր, շատ ավելի հաստատուն, շատ ավելի լուրջ մի արարողություն եւ ուխտ էր, քան ինչ որ հիմա է այս օրերում։ Այն օրերում նշանտրուկը ամուսնության ուխտի պես լուրջ ուխտ էր։ Եվ նշանվողներ իրարու հետ իրականության մեջ նշանվելով ամուսնական ուխտ էին կնքում, նայեցեք, ասում է Մարիամի մարտին, այսինքն ամուսնուն, նշանված են, բայց ասում է ամուսնուն։ Ուրեմն նշանվածներ արդեն նշանվելով ամուսնական ուխտ էին կնքում, միավորվելու իրարու հետ հոգեպես, զգացականապես, բայց ոչ դեռ ֆիզիկապես։ Նշանված պարոնը թեպետ կոչվում էր նշանված օրիորդի ամուսինը կամ մարտը, սակայն նշանված օրիորդը դեռ պարտիր կոնե 1 տարի իր հոր տան մեջ ապրել, իր ծնողած խնամքին եւ հնազանդության տակ ենթակա գտնվեր։ Եվ նաև նշանված օրիորդին հարկ էր մնալ ինքնազուսպ, հավատարիմ եւ իր աչքն ու ուշադրությունը ուրիշ երիտասարդներից քաշած, կենտրոնացած մնալ իր նշանածին, որպես իր մոտ ապագայի ամուսնացյալ ամուսինը, որից հետո ամուսնությունն էր տեղի ունենում եւ ամուսնությունից անմիջապես հետո նրանք թողնում էին իրենց հորը եւ մորը եւ գնում ապրում էին իրար հարկի տակ։
Նաև այն օրերին հրեական օրենքը ուսուցանում էր, թե նշանադրության ուխտը, որ հավասար էր ամուսնական ուխտին, կարելի էր խախտվել կամ բեկանվել միայն երկու պայմանների տակ. առաջինը մահով, երկրորդը ապահարզանով կամ արձակման թղթով։ Ուրեմն, երբ Մատթեոսը մեկ համարի մեջ է դնում Հովսեփի եւ Մարիամի նշանտրուկը եւ նույն համարի մեջ հիշում է Մարիամի հղությունը, սա մեծ եւ լուրջ դժվարության է մատնում Հովսեփին։ Նաև այս գրությունը մեծ դժվարության առջև է դնում նրանց, որոնք չեն հավատում Հիսուսի կուսական ծննդին։ Նախ պետք է ասել, թե Մարիամի նշադրված ընթացքում եղող հղությունը Հովսեփի համար խիստ դժվարամարս եղելություն էր։ Չափազանց ամոթահար վիճակի մեջ թողած մի վիճակ էր։ Դեռ մինչ այս Հովսեփը անտեղյակ էր Մարիամի վրա Սուրբ Հոգու հովանավորությունից։ Եվ Աստծո հրաշքով Մարիամի մեջ մարդկային կյանք սկսելու այդ նախախնամարար արարքից դեռ գիտակից չէր, թե Սուրբ Հոգին է, որ այդ կատարել էր։ Հովսեփ չգիտեր։ Նամանավանդ, որ Մատթեոսը հիշում է, թե Մարիամը եւ Հովսեփը դեռ իրարու մոտ չէին եկել։ Այսինքն Մարիամի հղությունը որևէ ձևով չէր կարելի Հովսեփին վերագրվել։ Ուստի Հովսեփի համար, Հովսեփի անկյունից տեսած, մնում էր մեկ տրամաբանական տարբերակ, մեկ կարելություն, եւ այն էլ այդ էր, թե Մարիամը անպայման ուրիշ մի տղամարդու է մոտեցել եւ այն ուրիշից է հղացել։ Սա մեծ մտահոգություն, խիստ լուրջ պատվո եւ օրինական հարցեր ու խնդիրներ էր հարաճեցնում։ Թե Հովսեփի համար, թե Մարիամի համար, թե նրանց պարագաների համար, թե բոլոր համայնքի համար եւ թե բոլոր նրանց համար, որ կարդում են ու չեն հասկանում։ Սակայն սա միայն մարդկային տեսանկյունն էր։ Ու մարդիկ տակավին լուր չունեին, թե իրականության մեջ դա Սուրբ Հոգի Աստվածն է, որ այսպիսի մի աննախընթաց, մարդկային խելքից ու մտքից չանցած միջոցով չեղած բանից եղելություն է հարաճացնում։ Ոչնչից եզակի կյանք է հարաճ բերում։ Սա է արարչության մեջ Սուրբ Հոգու կատարած գործը։ Օրինակի համար Ծննդոց գրքի մեջ առաջին գլխի հենց առաջին համարից սկսյալ կարդում ենք. Սկզբումն Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը։ Եվ այս ասելուց անմիջապես հետո Աստծո խոսքը մեզ սովորեցնում է, թե ինչպես նա կատարեց այս իր ստեղծագործական արարքը։ Երկրորդ համարում կարդում ենք, թե երկիրը անձև ու դատարկ եւ խավար էր։ Եվ Աստծո հոգին շրջում էր ջրերի վրա։ Շրջել բառը նշանակում է այնտեղ հովանի էր կանգնած, հովանավորում էր։ Եվ Աստված ասաց. լույս լինի եւ լույս եղավ։ Նկատի առնենք դատարկ, խավար, անդունդի նման անձև երկիրը եւ դրա վրա շրջող, դրա վրա տիրապետող, դրա վրա գերիշխան հովանավորող Սուրբ Հոգի Աստծո ներկայությունը։ Սա ցույց է տալիս, որ Սուրբ Հոգի Աստվածն է ոչնչությունից էություն ստեղծողը, մեռածությունից կյանք տվողը, խավարից լույս ստեղծողը։ Սա Աստծո գործն է։ Նաև կարդում ենք Ծննդոց 2:6-ի մեջ, թե երբ Աստված իր ձեռքով հողի փոշուցը շինեց մարդուն եւ նրա ռնկունքների մեջ կենտանության շունչ փչեց, մարդը կենտանի հոգի եղավ։ Ուրեմն սա ցույց է տալիս եւ սովորեցնում է, թե կյանքի հեղինակը Աստված է։ Ու Աստված կյանքը մատակարարում է
իր երրորդային էության երրորդ անձնավորությամբ, այսինքն Սուրբ Հոգու միջոցով։ Նաև սա սովորեցնում է, թե միմիայն Աստված է կարող ոչնչությունից էություն ստեղծել։ Աստված է, որ կարող է ստեղծել բարի բուն իմաստը ապրել։ Եվ ստեղծել այդ է նշանակում։ Այսօրից մենք ստեղծել բառը իրավի չափազանցում ենք։ Օրինակի համար երաժիշտը մի լավ կտոր է հորինում եւ ասում ենք մեծ հրաշալի ստեղծագործություն էր։ Ոչ ստեղծագործություն չէր։ Հորինություն էր։ Հորինելը եւ ստեղծելը իրարուց մեծ տարբեր բաներ են։ Ստեղծելը ոչնչից, չեղածից եղած հանելն է։ Երաժիշտը 7 նոթաներից է հանում այդ իր հորինածը։ Երաժիշտը ոչնչից չի հանում դա։ Բանաստեղծը բարեր, տարեր, լեզու ոչ է գործածում եւ հորինում է ոտանավորը, չի ստեղծում։ Հնարագետը Հենրի Ֆորդը մետաղը, պլաստիկը, լաստիկը գործածեց եւ մեքենան կամ ինքնաշարժը հնարեց, չստեղծեց։ Ստեղծողը միայն Աստված է, որ ոչնչից էություն է ստեղծում։ Եվ դա Սուրբ Հոգի Աստծո հրաշարար գործն է։ Այս սկզբունքը նաև իզորու է մեր հոգևոր վերածննդյան վրա նկատմամբ։ Այնպես որ մեր հոգևոր վերածնունդը, մեր նորից ծնվելը միմիայն եւ լիովին Սուրբ Հոգու Աստծո մենակատար գործած նախախնամարար հրաշարար գործն է։ Եվ դա կատարվում է այն պահին, երբ մեղավոր մեռած անձնավորությունը բարոյապես իր մեղքերում գտնվում է խավարի մեջ, բացարձակապես որևէ մարդկային կարողություն չունի, ոչ էլ փափակ Աստծուն հետևելու, եւ երբ Աստծո հոգին նրա մեջ երկրորդ ծնունդ է տալիս, խավարից լույս է բացում, այս անհատը տեսնում է Աստծո սրբությունը, նույն ժամին տեսնում է իր մեղավոր վիճակը։ Եվ այս անկամրջելի պայքարի մեջ է բռնվում այս անձնավորությունը։ Սա լավ նշան է, սիրելիներ։ Սա նշանակում է, որ Աստծո Սուրբ Հոգին այս մարդու մեջ հրաշք է արել։ Վերստին ծնունդ է տվել։ Ուստի վերստին ծնունդը Սուրբ Հոգու արարքը լինելով տեղի է ունենում նախքան հավատալը եւ նախքան հավատալով փրկություն ստանալը։ Եվ երբ այս անձնավորությունը տեսնում է իր թշվառ վիճակը, Աստծո սուրբ անհասանելի վիճակը, այն ժամանակ միմիայն նա Աստծո խոսքի հիման վրա տեսնում է այս խավը կամրջող Հիսուսին ու փարվում նրա ոտքերին։ Այդպիսով է Հիսուս դառնում նրա փրկությունը։ Երկրորդ կետում տեսնում ենք Մարիամի հղությունը եւ Հովսեփի երազը։ Հովսեփը Մարիամի վրա Սուրբ Հոգու հովանավորությունից եւ նրա հրաշապար աստվածային կենսատվությունից անտեղյակ էր։ Նա չգիտեր, թե ինչ էր կատարվել Մարիամի մեջ։ Դրա համար էլ կարդում ենք 19-րդ համարի մեջ, թե նրա, այսինքն Մարիամի մարտը, ամուսինը, նկատի առեք, Հովսեփը արտար լինելով եւ նրան խայտարակել չուզելով, մտածեց ծածուկ արձակել նրան։ Շատեր այս համարին նայելով Հովսեփին ներկայացնում են որպես մի շատ փափկասիրտ, շատ զգայուն, շատ նրբանկատ մի անձնավորություն, որ չուզեց ամեն բանի խառնվել, նախընտրեց լուր կերպով տեսարանից հեռանալ եւ քաշվել եւ թողնել ամեն բան իր հալին։ Բայց այդ ուղիղ չէ եւ լրիվ չի։ Թեպետ Հովսեփը մտադրված էր Մարիամի հանդեպ չափազանց փափկանկատությամբ վարվել, սակայն նախքան այդ կարդում ենք, թե Հովսեփ արտար մարդ էր։ Եվ այստեղ բացառաբար հայերեն թարգմանության մեջ արտար բառը ուղիղ է թարգմանված։ Դա նշանակում է just, այսինքն օրինասեր էր, օրինապահ էր,
օրենքի բոլոր մանրամասնությունները ուզում էր որ կատարվեր եւ ինքը ճանանում էր այդ օրենքը պահել։ Ուրեմն երբ կարդում ենք թե Հովսեփ արդար էր, սա նշանակում է թե Հովսեփ հրեից օրենքը սիրող էր, այն օրենքին հետևող էր եւ այն հիման վրա երբ իր նշանածը առանց իր մոտ գալուն հղացած էր գտնվել, Հովսեփը մի ձեռքի վրա իր օրինապահությունը պահպանելու համար մտադրվել էր Մարիամին օրենքի պատիժը տալ, որ է ապահարզան, իսկ մյուս ձեռքի վրա սիրելով Մարիամին, վերջապես իր նշանածն էր, նրա հանդեպ իր գթառատությունը հայտնելու համար մտադրվել էր նրան ծածուկ արձակել։ Այստեղ մի շատ խոր եւ ցցուն տեսարան է բացվում մեր աչքերի առաջին։ Հովսեփի մի ձեռքի վրա արդար լինելը եւ մյուս ձեռքի վրա գթառատ գտնվելը նրա համար մեծ դժվարություն էր առաջացնում։ Ուստի Հովսեփ մարդ արարած լինելով անկարող էր Մարիամի կարծեցյալ հանցանքը ներել։ Ու Հովսեփի արդար լինելու համար Մարիամի այդ կարծեցյալ հանցանքի օրինապահանջքը միմիայն պատժակրություն էր։ Եվ պետք էր որ օրենքը հագեցվեր, որպեսզի Հովսեփ արդար լինել։ Եվ այն պահանջքը պահանջում էր, որ Հովսեփ հեռացներ Մարիամին իր սիրույցը, կտրեր նրան իր հարաբերությունիցը եւ վերջ տար նրանց միջև եղած ու վայելած հաղորդակցությունը։ Սա շատ տխուր եւ մռայլ իրականություն էր։ Այստեղ տեսնում ենք, թե մենք էլ որպես մարդ արարածներ, երբ Աստծո առջև կանգնում ենք որպես իծնե մեղավոր բնույթով եղողներ, Աստված մի ձեռքի վրա իր սրբությամբ մեզանից պահանջում է մեր հավիտենական մահը եւ դժոխքի պատիժը, որովհետեւ մենք բնությամբ մեղավոր ենք ու մեղք գործելուց ուրիշ բան չենք իմանում անել։ Իսկ մյուս ձեռքի վրա Աստծո ողորմությունը, նրա յուրահատկությունը, ողորմածությունը, շնորհքը, սերը, գթառատությունը մղում է Աստծուն նրան վարվել մեզ հետ գթությամբ։ Բայց ինչպես միացնել այս երկու բևեռները, այս երկու հակադրությունները իրարու հետ, այս երկուսը չեն համապատասխանում իրարու հետ։ Անկարելի է պատժել եւ նույն ժամանակ ողորմել։ Կամ պիտի պատժես, կամ պիտի ողորմես։ Այս երկու անհամադրելի բևեռները իրարու միացնելու համար մարդու կարողությունը բավարար չի։ Դրա համար Աստծո միջամտության կարիք կա։ Աստված պիտի ինքը միջամտի այս երկու բևեռները իրարու միացնելու համար։ Եվ ճիշտ դրա համար ծնվեց Հիսուս։ Մարտեղացավ Աստված ինքը իր երկրորդ անձնավորությունը մարդու բնություն ստանալով նախ օրինապահ եւ անմեղ կյանք ապրեց։ Եվ հետո այդ անմեղ կյանքը Աստծո ամենասաստիկ փառքության եւ պատժին ենթարկեց։ Եվ իր կյանքով ու մահով իրեն վստահողներին, իրեն հենվողներին, իրեն հավատացողներին ու իրենց մեղքերից դարձի եկողներին Աստծո հետ հաշտեցրեց։ Հովսեփ եւ Մարիամի հաշտության եւ նրանց իրարու հետ ամուսնական միության մեջ մտնելը աստվածային միջամտության կարիքը ուներ։ Եվ 20-րդ համարի մեջ կարդում ենք. Մինչ նա մտածում էր, եւ իմիջայլոց նկատի առնենք, թե որքան մտահոգ, որքան անկարող, որքան ծանրաբեռնված պիտի զգայինք մենք, եթե մենք այսպիսի մի պարագայի առջև գտնվեինք։ Բայց սրանից շատ ավելի ծանր էր Հովսեփի պարագան։ Եվ նաև շատ ավելի ծանր է մարդուս պարագան, երբ մարդս վերստին ծնվելով մի ձեռքի վրա տեսնում է Աստծո արդարությունը, սրբությունը, խստությունը,
փառքը, նրա անհասանելիությունը, նրա գերիշխանությունը եւ մյուս ձեռքի վրա ինքն իրեն նայելով անդրադառնում է իր մեղավորությունը, իր անկարողությունը, իր մեղքերի մեջ կորսված, ահռելի, թշվառական հոգեվիճակը։ Սա մարդուն ծնկի է բերում։ Սակայն Աստծո հոգուց վերածնված այս թշվառ մեղավորը, որովհետև ծնվել է Աստծո հոգուց, կյանք է ստացել հասկանալու Աստծո էությունը եւ իր իրականությունը, եւ այս երկու հակադրության մեջտեղ է բռնվում նրա համար միմիայն ձևը Հիսուսը։ Անհապաղաբար, առանց վրիպումի, առանց բացառությամբ այսպիսի գիտակցություն ունեցողը կգա Հիսուսին, կփարի Հիսուսին, կհետևի Հիսուսին, կվստահի, կհավատա նրան, որ իր տեղ մեռնող եւ իր փոխարեն ապրող Աստծո հետ հաշտեցնողը միմիայն Հիսուս է։ Աստվածաբանության մեջ այս իրողության, թե այսպիսի անհատը անպայման կգա Հիսուսին, սրան կոչում ենք Աստծո անդիմադրելի շնորհքը կամ նրա անդիմադրելի սերը, որին Աստծո հոգին, որ վերածնում է, այդպիսի մեղավորը անպայման կգա, անվրեպ կհավատա, անհապաղ Հիսուսին կվստահի եւ այդպիսով նրան, որ Աստված կանչում է, նրան էլ արդարացնում է։ Թեպետ չենք կարդում, թե որքան երկար տատանվեց Հովսեփ, սակայն կարող եմ երևակայել, թե քանի գիշերներ նա անքուն մնաց։ Որքան մտահոգ օրեր անցկացրեց այս Հովսեփը, որքան վախեցավ, որքան բարկացավ, որքան ափսոսեց, վայ, մեղք։ Նույն պահին որքան խղճաց, միգուցե լացավ, միգուցե ամեն անգամ Մարիամին տեսնելով, որքան ալեկոծ մտատանջություններից էր անցնում նա։ Եվ այս բոլորը իր սրտում պահեց, մեկին բան չասավ ու մտածում էր ծածկաբար Մարիամին տուն ղրկել։ Բայց նույնպես Մարիամին խայտարակ չարավ, որովհետև արդար լինելով չէր ուզում խայտարակություն առաջացնել, չէր ուզում Մարիամին իր սիրելին վնաս տար։ Այսպիսով Հովսեփը մի անճար, անել փակուղի մեջ էր բռնվել։ Իսկ Աստված Հովսեփին իր մտատանջությունից ազատելու համար նրան իր հրաշալի արարքի ճշմարտությունը հայտնեց։ Կարդում ենք, մինչ նա մտածում էր այս։ Ահա Տիրոջ հրեշտակը, ահա Աստծո միջամտությունը։ Երազում երևաց նրան եւ ասաց. Հովսեփ, Դավթի որդի, մի վախենալ քեզ մոտ առնել քո կին Մարիամին, որովհետեւ նրանում ծնվածը Սուրբ Հոգուցն է, եւ նա որդի կծնի, անունը Հիսուս տնես, որովհետև նա իր ժողովրդին իրենց մեղքերիցը կփրկի։ Սա բերում է մեզ նկատի առնել մեր երրորդ ու վերջին կետը, խոսելու Հիսուսի անվանակոչության, նրա անունի եւ նրա ծննդյան նպատակի մասին։ Վստահ եմ, որ Հովսեփ իր անունը լսելուն պես երազի մեջ անմիջապես ուշադրությունը ուղղեց այդ հրեշտակին, որ եկել էր բացահայտելու Աստծո ծրագիրը, տալու Աստծո ճշմարտությունը եւ այդ անելով Աստված խաղաղացնելու էր Հովսեփի մտատանջ հոգեվիճակը։ Իմիջայլոց ասեմ, մեր մտատանջությունները խաղաղեցնողը դեղերը չեն, բժիշկները չեն, դեղորայքը չեն։ Մեր հոգիի մտատանջությունը խաղաղեցնողը Աստծո խոսքի ճշմարտությունն է։ Աստծո խոսքի ճշմարտության ուղիղ բացահայտությունն է։ Ուրեմն հրեշտակը եկել էր Հովսեփի մտատանջված սիրտն ու հոգին խաղաղեցնել։ Բավարար չէր, որ հեշտակը նրան Հովսեփ անունով, իր անունովը կանչեց։ Եթե մեկը քեզ քո անունովդ կանչի, անպայման աչքերդ կբարձրացնես, ով է իմ անունս կանչում։ Ուրեմն
Նույն բանը արավ հրեշտակ։ Եվ ոչ թե միայն նրան անունով կանչեց, այլ նրան նաև կանչեց Հովսեփ Դավթի որդի։ Հրեաների համար շատ կարևոր էր իրենց ազգաբանությունը։ Նամանավանդ երբ կանչում է Դավթի որդի, հրեշտակն ուզում է նրան հիշեցնել, թե Հովսեփ, դու Դավիթ թագավոր պապի թոռնիկն ես, նրա ազգից ես, դու արքունական ընտանիքից ես, դու վախենալու պետք չունես։ Այս ասելով հրեշտակը Աստծո կողմից մի քանի պատվերներ է տալիս Հովսեփին։ Առաջին պատվերը, որ տալիս է, նախ նրան պատվիրում է չվախենալ։ Հովսեփ Դավթի որդի, մի վախենալ։ Այս պատգամը նաև մեր համար է։ Մենք մեկ բանից պիտի վախենանք։ Աստծուց, ոչ թե մարդկանցից, ոչ էլ պարագաներից, ոչ էլ կացություններից, ոչ էլ չարից։ Տեր Հիսուս ասաց. մի վախենաք, ես ձեզ հետ եմ ամեն օր մինչև ժամանակների կամ աշխարհի վերջը։ Վերջացավ։ Մի վախենալ։ Հետո պատվիրում է նրան իր մոտ առնել Մարիամին, այսինքն որպես իր ամուսնացյալ կինը ընդունել նրան, չարձակել, ապահարզան չտալ։ Եվ հետո բացատրելով Սուրբ Հոգու այդ կատարած հրաշալի արարքը, պատվիրում է, որ Հովսեփ Մարիամի ծնունդ տված որդի Զավգին անունը տար։ Եվ այդ անունն էլ ասում է, որ նրա անունը կտնես Հիսուս։ Եվ հետո ասելով այդ անունը, տալիս է այդ անունի հիմքը եւ իմաստը։ Հին հրեական սովորության համաձայն ավելի բարձր հեղինակությունը որոշում էր ավելի ցածր հեղինակություն կրողի անունը։ Աստված էլ նույն ձևով վարվեց Ադամի հետ։ Ադամին կենդանիներից եւ անասուններից շատ ավելի մեծ հեղինակությունով ստեղծեց։ Եվ այդպիսով նրան տվավ բոլոր անասունների եւ կենդանիների վրա անվանակոչության պարտականությունը։ Կարդում ենք Ծննդոց 2:20-ի մեջ, թե Ադամը բոլոր անասուններին եւ երկնքի թռչուններին եւ դաշտի բոլոր գազաններին անուններ դրավ։ Սա միայն չի նշանակում, որ էշին ասած էշ, կովին ասած կով, թեպետ այդ արավ, բայց նաեւ սա նշանակում է, թե Ադամ բոլոր կենտանաբանական աշխարհի վրա եղող անասուններից մարդ արարածը ավելի մեծ հեղինակություն ունի։ Նաև Աստվածաշնչի մեջ տեսնում ենք, թե ծնողներ իրենց զավակների անունները տալիս էին հատուկ նպատակի համար, հատուկ իմաստով, հենց իրանց քեֆի քաշածի նման անուն չէին որոշում, կամ այսօր ինչ ավելի popular է այդ անունը չէին տալիս, այլ տալիս էին այն անունը, որ իրենք զգում էին, որ այդ զավակը ունի այդ հատուկ նպատակը կամ այդ որոշ յուրահատկությունը։ Իսկ երբեմն Աստծո խոսքի մեջ որոշ հստակ պարագաներում, երբ որ այն ծնվող երեխան Աստծո փրկաբանության պատմագծի մեջ մի կարևոր դեր պիտի խաղար, Աստված առնում է իր ծնողներից այդ անվանակոչության իրավունքը եւ ինքն է անվանում այդ զավկին։ Օրինակի համար Զաքարիային նույն բանը արավ Աստված։ Եվ Հովանես Մկրտչի անունը Աստված հրեշտակի միջոցով ասաց, որ պիտի դնես Հովանես։ Նույն բանն էլ այստեղ Հովսեփի անում Աստված, եւ Աստված Հովսեփին սովորեցնում է այս անելով, թե դու չես ընտրելու քո որդու անունը, ես կընտրեմ նրա անունը։ Դու նրան միայն կանվանես, որ այն անունով, որ ես եմ տալու, որովհետև նա իմ որդին է։ Քո որդի չի։ Դու միայն նրան անունը կկոչես։ Դու միայն նրա օրինական հայրացուն ես։ Իրականության մեջ Հիսուսի հայրը Աստված է։ Հիսուս անունը իր եբրայեցերեն լեզվի արմատով գալիս է Յաշուա, Հեշուա անունից։ Յաշուա նշանակում է փրկող, ազատող։
Աստված Հովսեփին բացատրում է, թե այս ծնված մանուկի անունը Հիսուս կամ ազատագրիչ կդնես, որովհետև նա իր ժողովրդին կփրկի իրենց մեղքերից։ Աստվածաշնչում ազատագրության եւ փրկության գաղափարը մի աղետից, մի կործանարար վտանգից ազատվել է նշանակում։ Իսկ այս փրկությունը կամ այս ազատումը իր բարձրագույն առումով ամենաահռելի եւ ամենաանվրիպելի կործանումից ազատվելն էր։ Բայց ինչը պիտի նկատվեր որպես այսպիսի մի ազատում։ Ինչը պիտի դասվեր որպես մարդուս համար ամենավատ, ամենաահռելի, ամենաաղետալի կործանումը։ Որ մեկն է դա։ Շատեր կարծում են, թե Հիսուս աշխարհ եկավ մեզ մեր մեղքերից ազատելու համար։ Ոմանք էլ կարծում են, թե Հիսուս աշխարհ եկավ մեզ դժոխքից փրկելու համար։ Եվ դա ուղիղ է, որ Հիսուսին հավատալով եւ նրան վստահելով մենք ազատվում ենք կամ փրկվում ենք մեր մեղավոր վիճակից։ Ազատվում ենք մեղքի զորությունից, փրկվում ենք հավիտենական դժոխքից։ Սրանք ուղիղ են, բայց սրանք արդյունքներ են, պատճառ չեն։ Բուն նպատակը այս չէր։ Սրանք բենեֆիտներ են, օգուտներն են։ Հիսուս աշխարհ չեկավ, որ պարզապես եւ միմիայն մեզ դժոխքից փրկեր։ Հիսուսի հավատալը կրակի ինշուրենս առնելուն չի նմանում։ Հիսուսով եղած ազատումը մեզ գերագույնաբար ազատում է հենց Աստծուց։ Պետք է ասեք ինչպես։ Այսինքն Հիսուսի աշխարհ գալը մեզ փրկում է Աստծո արտարությունից, խստապահանջությունից, նրա սուրբ եւ անզեղչանելի վարմունքից մեղքի եւ մեղավորի հանդեպ, որով Աստված հայտարարում է մեղքի պատիժը մահ է։ Այս արտարությունն է մեկ ձեռքի վրա։ Բայց ինչ անենք ողորմության հետ։ Ինչպես այս երկուսը միացնենք իրարու։ Որովհետև մենք մեր մարդկային անկում կրած վիճակով սիրելիներ անկարող ենք Աստծո խոսքը կատարելապես պահել։ Եվ մենք մեր ծնված օրից գտնվում ենք Աստծո հանդեպ մեղսապարտ, դատապարտված, մեր քեյսը կորցրած։ Եվ մենք միայն սպասում ենք մեր վերջին հանգրվանին։ Եթե չփրկվենք, եթե չազատվենք, եթե Հիսուսով եղած փրկությունը մեր բաժինը չդառնա, default condition-ը, մեր բնական որոշման կետը պիտի լինի դժոխք, Աստծո փրկությունը։ Ուրեմն պետք է որ Աստված իր ողորմածությունը մի ձևով արտահայտեր։ Տեսնում ենք, թե Աստված իր արտարությունն ու ողորմածությունը իրարու միացնելու համար հենց ինքն է մարտեղանում։ Աշխարհ գալիս, Հիսուս անունը իր վրա առնում, որպեսզի իր ժողովրդին իրենց մեղքերից փրկի։ Հիսուսին հավատացողը փրկության համար հավատում է երկու բաների։ Սրանք կարևոր են։ Առաջին հավատում է Հիսուսի փոխանորդական մահին եւ երկրորդ հենվում է Հիսուսի ուղարար կյանքին։ Հիսուսի փոխանորդական մահը վճարում է մեր մեղավոր վիճակի պատիժը։ Եվ Հիսուսի ուղարար օրինապահ կյանքը պահում է Աստծո բոլոր օրենքը մեզ համար ու մեր փոխարեն։ Եվ այսպիսով Հիսուսին վստահողը մենք Աստված մեզ այդպես նայելով սեպում է մեզ թե հավիտենապես ներված մեղքերից եւ թե հավիտենապես ուղարար արժանի երկնքի թագավորության։ Այդ հիման վրա է որ մենք ներում եւ քավություն ենք գտնում։
Դրա համար է որ միայն Հիսուս կարող էր կամրջել այս խորոչը ու ոչ թե ուրիշ մեկը։ Եվ այդ իման վրա է որ առաքյալը բացականչում է Հռոմեացիներին գրելով Հռոմեացիս 8:1-ի մեջ ուրեմն հիմա դատապարտություն չկա Հիսուս Քրիստոսի մեջ եղողներին։ Նայեցեք 22-րդ համարի մեջ Մատթեոսը ավելացնում է, թե այս ամենը եղավ, որ կատարվի մարգարեի ձեռով Տերից ասվածը, որ ասում է ահա կույսը կհղանա, որդի կծնի եւ նրա անունը Էմանուել կկանչեն, որ թարգմանվում է Աստված մեզ հետ։ Թեպետ այս համարները շատ խորն են եւ շատ երկար կարելի է խոսել։ Սակայն կարճ կերպով ուզում եմ մեջբերել, թե Մատթեոս ավետարանիչը հաճախ իր գրության մեջ հիմ կտակարանից մեջբերումներ է անում։ Եվ այս մեջբերումները խիստ կարևոր են, որովհետև Մատթեոսը սրանցով ցույց է տալիս, թե այն նազովրեցի Հիսուսը, այն անակնկալելի անձնավորություններից սեռած անձը, այն մարդկային մտքին անկարելի թվացած կույսից ծնվողը, բոլոր մարդկային անհնարություններին հակառակ, հենց նա է, որ Աստված ինքն է մեզ հետ է։ Աստծո բուն ներկայությունն է։ Առաքյալը Կողոսացիցի մեջ ասում է, Աստծո բուն պատկերն է։ Հրեաների համար Աստծո ներկայությունը ունենալ նշանակում էր թշնամու վրա հաղթական լինել։ Նշանակում էր հասնել Քանանի երկիրը։ Նշանակում էր օրհնություն եւ կյանք վայելել, լինել բարգավաճ եւ օրհնված։ Նաև Աստծո ներկայությունը հիշեցնում էր իրենց պապենական այն Մովսեսի օրոք կառուցված խորանը։ Իրենց ազգի պատմության մեջ Աստծո եւ ժողովրդի միասին ճամփորդելը անապատից։ Եվ նաև երբ ասում էին Աստված մեզ հետ, նրանք այսպես էին մտադրված ու այսպես էին հասկանում, թե Աստված իրենց Աստվածն է եւ իրենք Աստծո ժողովուրդն են։ Այդ է նշանակում Աստված մեզ հետ։ Նրանք Աստծո պատկանելությունն էին վայելում եւ Աստծո պահպանության եւ պաշտպանության ներքև էին ապրում, երբ ասում էին Աստված մեզ հետ։ Այդ էր նշանակում։ Աստված մեզ հետ բառերը խիստ իմաստալ էին Աստծո ժողովրդի համար։ Ուստի Հիսուսով Աստված եկել էր խորանվելու, ապրելու, բնակվելու, լինելու իր մոտ փրկյալ ժողովրդի մեջ նրանց հետ։ Դրա համար Մատթեոսը Մարիամից ծնվող զավակին նմանեցնում է եւ անվանում է որպես Աստծո ներկայությունը մարդկանց մեջ, Էմանուել, Աստված մեզ հետ։ Որով Տերն ինքն այդպես էր ասել մարգարեի բերանով։ Եվ այս հիշելով հրեաների համար եւ բոլոր այս ավետարանը ընթերցողներիս համար այլևս որևէ կասկած չի մնում, թե Հիսուս մարդեղացած Աստված ինքն է։ Բայց Էմանուել անունը տալով հիմա այստեղ հարց է գալիս, թե հիմա սրա անունը Հիսուս է, թե Էմանուել է, որ մեկն է։ Այս հարցումը պատասխանելու համար պետք է նկատի առնենք, թե Էմանուել անունը նշում է Հիսուսի մեջ Աստծո հայտնաբերումը, հայտնությունը։ Նրա մարտեղությունն է ցուցադրում։ Իսկ Հիսուս անունը ցույց է տալիս նրա առաքելությունը, the mission, որ ինչպես կարդացինք, ինչ պիտի աներ։ Այսինքն իր ժողովրդին պիտի փրկեր իրենց մեղքերից։ Ուրեմն այս Էմանուել Հիսուսը ծնվել եւ հայտնվել էր բերելու Աստծո միջոցով մարդուս համար պատրաստած փրկությունը, ազատությունը։ Այս իման վրա է, որ երբ որ ծննդի շրջան է գալիս, երբ մենք հայերեն ուզում ենք իրարու շնորհավորել, ինչպես ենք շնորհավորում, ասում ենք Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Այս երկու անուններն են։ Ծնավ Հիսուս, հայտնեցավ Էմանուել, Աստված մեզ հետ։ Եվ որ կարդում ենք, թե Հիսուս նշանակում է, թե նա կփրկի իր ժողովրդին, սա իր նախնական եւ անմիջական իմաստով հրեաներին է վերագրում։ Բայց հետո հետագային տեսնում ենք, թե իր ավելի լայնարձակ իմաստով Աստծո բերած փրկությունը Հիսուսի միջոցով նաև
տրվում է բոլոր ազգերից, բոլոր լեզուներից, բոլոր տոհմերից հավատացողներին, ինչպես նաև մեզ։ Որովհետև Հիսուս ինքն ասաց. ես կշինեմ իմ եկեղեցին, իր ժողովուրդը, իրեն տրված մարդկանց, որոնց հայրը ժամանակներից առաջ անցյալի հավիտենականության մեջ սահմանեց, որոշեց, տվավ իր որդուն եւ որդին այդ մարդկանց համար իր կյանքը տվավ իր ժողովրդի մեղքերի համար։ Եվ վերջում տեսնում ենք, թե ինչպես Հովսեփ զարթնելով իր քնից արավ այնպես, ինչպես որ Տերիցը պատվիրված էր, արավ Մարիամին որպես իր կինը, բայց նրան չմոտեցավ։ Այսինքն սեռային ամուսնական հարաբերության մեջ չմտավ, մինչև որ Մարիամ իր որդին ծնեց եւ նա նրան Հիսուս կոչեց։ Այս Հիսուսն է, որ քարոզում ենք ձեզ։ Այս Հիսուսն է, որ հիմա մեր մեջ ներկա է։ Մանավանդ որ իր կյանքը տվավ, իր կյանքով ապրեց եւ երբ մեռավ խաչին վրա, հարություն առավ իր ապրած կյանքի շնորհիվ եւ իր հեղած կյանքի, տված կյանքի զոհի շնորհիվ նրան բոլոր հավատացողները, նրան հենվողները, Աստծո հետ արդարություն ունենալու, Աստծո հետ հաշտվելու համար Հիսուսի մեջ գտնվողները սեփվում են որպես Աստծո զավակներ, Աստծո ընտանիք, Աստծո մոտ, Աստծո քաղաքացիներ, Աստծո բարեկամներ։ Աղոթենք։ Մեր երկնավոր Հայրը, քեզի սրտի խորքից փառք ենք տալիս, որ քո խոսքդ մեր առջև բացում ես եւ մանրամասն երբ սերտում ենք, երբ նկատի ենք առնում, մեր հոգիները լցվում են այն ճշմարտությամբ, թե դու քո ժողովրդի փրկության համար ղրկեցիր քո որդիդ եւ մենք երբ հենվում ենք այդ մեզ համար ղրկված, հայտնված ազատարարին, մենք ազատվում ենք մեղքի հանդեպ քո ունեցած սրբապահանջ արդարությունից եւ նաեւ սեփվում ենք քո առջևդ որպես ուղարարներ, օրինապահներ, Հիսուսի մեջ կանգնած որպես քեզ հետ հաշտվածներ, քո ողորմությանդ, սիրույթ եւ շնորհքիդ ենթակա դարձածներ, այն էլ քո որդի Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Սուրբ Հոգի Տեր, շնորհակալ ենք այս գրած խոսքիդ համար։ Նաև շնորհակալ ենք քո լուսաբանությանդ համար, որ մեր մտքերը բացում ես, մեր լեզուները բացում ես եւ մեր հոգիներին ընկալել ես տալիս քո խոսքի ճշմարտությունը, որպեսզի մենք դրանով զորանանք, հիշեցվենք եւ օրհնենք քո անունը, փառաբանենք քեզ եւ մեր կյանքի օրերը խաղաղությամբ, ուրախությամբ եւ քեզ փառք տալով ապրենք, մինչեւ որ մեր հավատքը տեսության փոխվի։ Տեր իմ Աստված, օրհնես խոսքդ ունկնդիրներիս ականջներին եւ հոգիներին ու դու փառավորվես։ Ամեն։